Մենք գտնում ենք, որ ազգային ժողովը այսօր հարց ու պատասխանի ժամանակ չունի, ինքը մի օրակարգով պետք է նիստանի, քննարկի Նիկոլ Փաշինյանի պաշտոնանկության հարցը, իսկ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հերթական սուտ խոսելու առիթը պետք է չունենա, ինքը ընդամենը մի բան ունի, պետք է ներկայացնի հրաժարականի տեքստ։ Այս պահանջով գնում ենք մեր բողոքը արտահայտել։ Տեղի վրա կողմնորոշվենք, կարևորը մեր բողոքի ակցիաները լինելու են խաղաղ, սա անհնազանդության բողոք է, մեր պահանջը պետք է տեղ հասցնենք, իրականություն դարձնենք, որովհետև Նիկոլ հեռացիր կոչ է, դա միայն կոչ թի, դա հայ ժողովրդի պահանջն է, և Նիկոլ Փաշինյանի հեռացումով մենք հնարավորություն կունենանք փրկել մեր հայրին ինքը, այդ մասին բազմաթիվ անգամ խոսել։ Արդեն մեկ ամիս է մոտ նման հավաքներ, բողոքի ակցիաներ եք իրականացնում բազմաթիվ, որքան է ձեզ գոհացնում, քաղաքացիները շատ են միանում ձեր գնահատականները այս մասով։ Օր-օրի շարժումը թափ է հավաքում, և դու դա ձեր աչքով տեսնում եք, ու բոլոր նրանք, ովքեր ասում են քիչ մարդ է հավաքում և այլն, ես չեմ պատկերացնում, որ հայ մարդը կարա հանդուրժի են ղեկավարությանը, ում գործունեության արդյունքում մոնք կործրեցինք մեր հայրենիքի շուրջ 70%-ը Արցախի, ունենք 5000 զոհ և կորուստներ, և հայ մարդ ու արժանապատվությունը թույլ է տալու, որ Նիկոլը շարնակի մնալ այդ պաշտոնին և մխսել մեր պետականության վերջի փշուրները։ Իսկ արտահերտ ընտրությունների միջոցով, եթե ժողովուրդը իր կարծիքը արտահայտի այս իշխանություններին, դա ընդունելի տարբերակ նման տեղեկություններ ամենակետուս շրջանակում։ Եթե այսքանից հետո տեղի ունենա ընտրություն և մեր հասարակությունը, ես բացառում եմ, բայց ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության իշխանություն ձևավորել իրավունքը պատկանում է ժողովրդին, և ժողովուրդի քվեարկության միջոցով պետք է որոշի հաջորդ իշխանություն։ Այսինքն այս իշխանություններին չեք վստահում, որ ընդունեք։ Այս իշխանություններին ո՞ս կարող ենք վստահել։ Իրենք հողատու, դավաճանած, երկիր անդունդի եզրին հասցրած իշխանություն է, սրանց ո՞ս մենք կարող ենք վստահել։ Իշխանության ներկայացուցիչները անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին, ասում են, որ եթե նոր ընտրություն լինի, միանշանակ 100% Նիկոլ Փաշինյանը։ Իրանք կտրվել են իրականությունից և չգիտեն ինչ է կատարվում մեր երկրում։ Այս օրերին շատ է խոսվում ձեր ելույթի մասին, որ ասացիք 2.5 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը ինչ չի արել, դուք եք իրականացնելու, այսինքն դուք նոր ծրագրով չեք գալու իշխանության, սա է հիմնական շարժման թեման նաև։ Խոսքը վերաբերվում էր այն խոստումներին, որ ինքը տվեց ժողովրդին և խաբեց։ Խնդիրը հետևյալն է, ձևավորվելու է կառավարություն հակաճգնաժամային, անցումային կառավարություն, ով այս մեկ տարվա ընթացքում հակաճգնաժամային քայլեր իրականացնելով երկիրը դուրս է բերելու այս ճգնաժամից, երկրում բերելու է կայունություն, հանգստություն, խաղաղություն, կազմակերպելու է ընտրություն։ Մենք մեկ տարվա ծրագիր ունենք և դրա գլխավոր թեզերի մասին խոսել ենք, միջայլոց այսօր պարոն Մանուկյանը ևս ընդարձակ հարցազրույցով հանդես է եկել այդ մասին ավելի մանրամասներին։ Լինելու եք նոր կառավարության կազմում, պարոն Սաղաթելյան։ Ովքեր դուք նկատիք։ Մենք նոր կառավարության կազմավորման համար որևէ անձի թեկնություն կամ կուսակցական քվոտաներ չեն քննարկել, որովհետև խնդիրը դա չի։ Ես ասեցի, մենք նման հարցեր չենք քննարկել, որովհետև մեր գլխավոր խնդիրը այս պահին հեռացնել Նիկոլին, ձևավորել կառավարություն, որ կարող է այս իրավիճակից դուրս գա։ Կառավարության մեջ մաս են կազմելու, հասարակության կողմից ընդունելու, իրենց ոլորտներում հաջողություն գրանցած պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր կարողանան մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները լուծել։ Այսօրվա իշխանությունից մարդ կլինի նոր ազգային համաձայնության կառավարության կազմում։ Չեմ բացառում։ Չեմ բացառում, եթե կան մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ են, առողջ են, կարող են ընդգրկվել։ Այսինքն այս բառը դուք դավաճանական եք որակում ոչ թե թիմին է, այլ անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Տեսեք, թիմը ամբողջական պատասխանատվություն է կրում այս ձախողման համար։
բնականաբար թմի մեջ կան մարդիկ, ովքեր այս պահին դերևս կողքն են, բայց ունեն հնարավորություն սրբագրելու, քայլ անելու, ճիշտ քվեարկելու, ճիշտ կողմնորոշվելու, դրանով փրկելու նաև իրենց և երկրի։ Արդյունք կա արդեն հայտարարել։ Դեռ չենք մեկնաբանում հանդիպման արդյունքները։ Խոսակցությունը շարունակվում է։ Կարծում եմ արդյունք կունենանք։